Ախը կամ Թավիշը ամեն մի արցունի մեկ պատասխան։ Մենք պետք է ամեն անգամ ասում եմ, ամեն հարցի համար գտնենք մի այդ պատասխանը։ Տեսանյութ, Հայկ Մարությանի ջոկատն այդպես էլ չի ձևավորվել, ինչու նրա կոչին չեն հետևում, ժողովուրդ, կարող եք դիտել։ Հայկ Մարության այդպիսի անձնավորություն չկա, կա խեղկատակ Հայկո, ազգությամբ ջհուդ, ոչ թե հրեա, հրեաների մեջ լավ մարդիկ էլ կան, ոչ թե հրեա, այլ ջհուդ, որոնք ծառայում են Անգլիային, խեղաթյուրելով, ոչնչացնելով ցանկացած տեղ, որտեղ իրենց պաշտոնը են նշանակում, նույնիսկ դերասան ժամանակ Մկոյի հետ երբ որ ելույթեր ունենում, խեղաթյուրում էր հայ հասարակությունը, սկսած գյուղացուց, ոստիկանից, զինվորականից, պաշտոնյան, ընտանեկան հարաբերությունները եւ այլն։ Մկոյի մասին խոսք չկա, Մկոն իրոք հալալ զուլալ եւ լավ դերասան հայ անձնավորություն է։ Իսկ այս ջհուդը, որից հեռացավ Մկոն, Մկոն հասկացավ, թե սա ինչ ասել ռուսը ֆրուկտ է, դրա համար հեռացավ սրանից։ Եվ այսօր հարցը որն է։ Այդպես էլ չի ձևավորել։ Պատերազմի սկզբի օրերին 70 միլիոն, կարծեմ, եթե ոչ ավելի 140 էր, կարծեմ, միլիոն դրամ տրամադրում է կայանատեղերին, միթե դա դիտավորյալ չէր արված, միթե 100,000 տոնածառը դիտավորյալ չի արած, միթե այսօր, եթե մենք ասում ենք Հայաստան, կամ Հայաստան Արցախ, այդ երկու հայկական հողակտորները միասին վերցրած, ամենից շատ բնակչություն բնակվում է Երևանում։ Եվ սա պատահական չէ, որ Թավիշի Նիկոլը այս ամենագլխավոր հայկական կետը Երևանը հանձնել է այս ջհուդ Պոռնիկին, եւ կինն էլ Չեխուհի, որը նույնպես Սորոսի անդամ է, ինչպես այս լկտի եւ անողնաշարավոր լակոտը։ Եվ միթե ժամանակը չէ մտնել սրա կաբինետ, բարակ ղազի վզից բռնել եւ վերևից դուրս շպրտել, որ ընկնելով սատկի, եւ հանց այդ տեղում գրել Հայկի անցելատեղի, եւ որ բոլորը անցնեն թքեն այդ տեղով անցնելից։ Ամբողջ հայ ազգի ճակատագիրն այսօր դրված, այդպես էլ չի ձևավորվել։ Նիկոլ Փաշինյան, Թավշյա գունավոր հեղափոխության Սորոսյան գլուխգործոց, եթե չի կատարում, ինչու չի փոխարինվում այլ ավելի կատարյալ անձնավորությունով, որը Երևանը կարգավորի այս պայմաններում։ Երեկվա հաղորդումից հետո այսօր վերջապես Արցախից ստացանք մի շարք լավ հաղորդումներ։ Այսօր առաջին անգամ իմ հրամանով Արցախի Հանրապետության զինված ուժերը եւ հրթիռային համազարկ են տվել Գանձակ քաղաքին։ Սա արդեն ողջունելի է, եւ Արայիկի եւ Արցախում գտնվող մեր հայրենակիցների համար։ Բայց այստեղ ուշադրություն, համայն հայությանը։ Այս ֆիլմը պետք է բոլորը դիտեն։ Ինչի համար, ես ոչինչ չեմ ցանկանում, կարող եք կոպիա անել ձեր անուն ազգանուններով, ինչպես ցանկանում եք, բայց այս ֆիլմը պետք է բոլորը դիտեն։ Երեք ավոյի հաղորդումը, բացի դա 1-2 SMS-ներ ես ստանալուց հետո, անմիջապես կատաղել էի եւ այսօր էլ նորից հիվանդ վիճակում եմ։ Եվ ինձ թվում է հայ ազգի մեծ մասը, իմ տարիքի մարդիկ,
կատվածահար են լինում այս ամենը դիտելուց։ Սիրելի Ավո, Արցախցի մեր արյունակից, դու ինչի պետք է խնդրես ոչ թե երեք և Արայիկը, և դու չասեք, հայեր, այս որտեղ եք, շուտ արեք, հասեք կատաղի թշնամին Շուշիի տակ է, խնդրելով իրավունք չունեք խնդրելու, դուք իրավունք ունեք հրամայելու, ոչ թե խնդրելու, հայը հային պետք է հրամայի, և որ հայրենի հողն է վտանգված, և կանչի աղբորը ոչ մի անգամ խնդրանքով չեն կանչում, այլ ասում են, հայեր շուտ արեք հասեք, Շուշին վտանգված է, սա որպիսի և Արայիկը, և մեր սիրելի բոլորի սիրելի Արոն, և մի շարք, որոնց անունը չտամ գաղտնեն, Արցախյան մեր արյունակիցները հասկանան, որ այդպես չեն կանչում եղբայրներին օգնության։ Թավիշը Նիկոլը դավաճանել է ամբողջ հայ ազգին, դա բոլորին հայտնի է, կքննարկենք սա մի քիչ հետո։ Ռուսաստանը աջակցում է Հայաստանին, զրույց Դանիել Իոնեսյանի հետ, Սիվիլնետ, Սիվիլնետ, ձեզ պետք է բռնաբարել և փակել ձեր այդ Սիվիլնետ կոչվածը, ինչի համար, ով է Դանիել Իոնեսյանը, այս ջհուտ կապիկը, որը երևի 48 կիլոգրամ էլ չէ, Սերժ Նարիմանովի ժամանակ դպրոցի դիրեկտորներին էր նկարահանում, ճվում, գոռում, մարդիկ էլ մտածում էին, որ ես ինչ հզոր տղայա, դուրս է եկել, ես Հայաստանը կվարի, կքանդի և նոր Հայաստան կկառուցի, չհասկանալով, որ Սորոսի դրած անձնավորություն է, և այս Սորոսի դրած անձնավորության այսօրվա խոսքերը ուղված են նրան, որ Ադրբեջան և Թուրքիա հասկացեք միջազգային օրգաններում դիմեք, որ Հայաստանը դեռ չի դիմել Ռուսաստանին, բայց գաղտնի ձևով Ռուսաստանը օգնում է Հայաստանին, ահա թե ինչի համար է արված, և Սիվիլնետ, չգիտեմ դուք ձեզնից ինչ եք ներկայացնում, նաև այս Սիվիլնետին պետք է ոստիկանությունը ԱԱԾ-ն կանչեն հարցազրույցի, թե այս ջհուտ լակոտը Սորոսյան ինչ գործ ունի դես ինֆորմացիա տալու։ Այստեղ նաև մեկ նկատառում և մեկ պահանջ, Շուշին հարակից գյուղերից մաքրվել են դիվերսանտները և նրանց բազան ոչնչացվել է։ Վերջապես, երբ որ Արցախից մենք ստացանք ստույգ պատասխան, նաև այս տականքը տվեց պատասխան։ Արայիկ Հարությունյանի խորհրդատուն, անազգանունը չեմ հիշում, այն բեխում իրիքով տղան, բոլորը տել կճանաչեք, անազգանունը չեմ հիշում թողների, Արայիկ Հարությունյան, քեզ հայ ազգի կողմից նաև հրաման, որպիսի օրվա մեջ գոնե 4 անգամ քու խորհրդատուն կոնկրետ տվյալներ տա հայերիս, քանի որ Հայաստանի ներսում գործում է թավշյա հակահայկական կազմակերպությունը, որը հայաստանականդ է, ապա դու պարտավոր ես քո այդ ազնավորության միջոցով կոնկրետ տվյալներ տաս, որպիսի համայն հայությունը և Հայաստանում գտնվողները հասկանան իրականում ինչ է կատարվում Արցախում։ Եվրոպական մշակութային կոնվենցիայի մասնակից երկրների համաժողովում կոչ է արվել դատապարտել թուրքա-ադրբեջանական ագրեսիան։ Սա լավ է թե վատ։ Այժմ ես ձեզ բացատրեմ, սիրելի հայեր, իմ սիրելի, ձեր լեզվով ասեմ, որպիսի հասկանալի լինի։ Ձեր տղան
կրվում է մի երկու լակոտների, խուլիգան լակոտների հետ։ Եվ Սոնիկ Տոտան, Անժիկ Տոտան, Ռիմա Տոտան եւ մի շարք Տոտաներ գալիս ասում են. «Աղջի, Նարգիս, քուտուն ծեծում էին, մենք սաղս տեսանք, որ ծեծում են, մենք այդ լակոտներին չենք սիրում»։ Հենց սա դա է նշանակում. «Թքել եմ Եվրոպայի վրա, թքել եմ Ամերիկայի վրա եւ թքել եմ հատկապես Անգլիայի վրա, դրանք բոլորը կեղծ պորնիկներ են, ուրիշ ոչինչ»։ Միայն այսքանը։ Ճիշտ է, Եվրոպայում եւ կեղծ ստեղծված այդ պիտությունում, Միացյալ Նահանգներում բնակվում են նաեւ շատ ազնիվ մարդիկ, խոսքս կառավարությունների մասին է, որ թքել են բոլորի վրա։ Այստեղ երկու հարց է դրված հայ ժողովրդի առաջ. Սերժ Նարիմանովի ժամանակ գնվեց Իսկանդերը։ Ինչ է իրենից ներկայացնում Իսկանդերը։ Իսկանդերը մյուս զենքերի հետ համեմատ չորսվող եւ ավելի ճշգրիտ տվյալ կետին հարվածող զենք է։ Եթե նրա գլխույկը փոխարինենք ատոմային բոմբով, կարող է լինել ճշգրիտ ատոմային բոմբ։ Եթե ոչ, 400 կիլոգրամանոց զենք է, որը կարող է մեծ ավերածություններ առաջացնել ճշգրիտ հարվածի դեպքում։ Ինչու Ռուսաստանը սա վաճառեց Սերժ Նարիմանովին։ Եվ այսօր կամ Իսկանդերը պետք է գործի, կամ Իսկանդերը մահանա, իսկ այս մեռած ոչիլը պետք է Հայաստանը կործանի։ Ինչում է կայանում իրոք հարցը։ Ինչու Ռուսաստանը հենց միայն Հայաստանին վաճառեց Իսկանդերը։ Դրա համար ասնենք առաջ, Ռուսաստանի ազգային խորհրդի նիստում Պուտինը քննարկել է Ղարաբաղի խնդիրը, ահաբեկչությունը Եվրոպայում։ Այսինքն Պուտինը հեռահար պատրաստվում է անմիջապես հարված հասցնել Էրդողանի այդ խայտառակ պրոցեսին, Ռուսաստանին դուրս մղելու մեր տարածաշրջանից։ Մեզ համար որն է ցանկալի։ Այժմ այդ երեք հարցերի պատասխանը, որոնք շատ կարևոր են, քննարկենք։ Մենք պետք է Ռուսաստանի զենք գնենք, որը տալիս է ամենացածր գներով։ Ինչու չի գնվում։ Ո՞ր է այսօր լֆիկը։ Ո՞ր են այսօր մնացած Դոդի Գագո և այլն, Աբրահամյան, Կարապետյան, Հայաստանում գտնվող շմայս մմայս այդ բոլոր թալանչիները, Մկնիկը և այլն, Խերժիկ և Ռոբերտ, այդ բոլորը։ Այսինքն Նիկոլ Փաշինյանը, որին դրել էին Սորոսը գունավոր հեղափոխություն, գունավորը փոխեցին Թավշյա անունով կատարելու Հայաստանում, որպեսի ոչ մի կուլակաթափ էլ չանի։ Բայց այսօր Հայաստանը պատերազմի մեջ է, այս հարցը այստեղ ամենակարևոր հարցն է։ Ինչու ես սրանից առաջ ցուցադրեցի Իսկանդերը և այժմ խոսում եմ այս մասին։ Մենք պետք է օգնենք Ռուսաստանին և Իրանին։ Այսինքն, եթե նրանք մեզ ձեռք են մեկնել, մենք էլ պետք է օգնենք նրանց։ Դա ինչ է նշանակում։ Ռուսաստանը պատահական չէ Իսկանդերը տվել Հայաստանին։ Բելարուսիան չունի, Ղազախստանը չունի և այլ երկրներ, ոչ մի երկիր բացի Ռուսաստանից չունի Իսկանդերը։ Հարցը այստեղ ինչում է։ Թուրքիան փակել է ռուսական այն հարավային նավթամուղը, որը իբր պետք է գործեր, այդպես էլ չպետք է գործի։ Եվ Ադրբեջանը միլիարդներ է աշխատում Թուրքիայի, Վրաստանի հետ միասին ադրբեջանական, այսինքն հայկական նավթը էժան վաճառելով Եվրոպային և գնելով ռազմամթերք։ Պուտինը ինչու վաճառեց
Իսկանդերը, Իսկանդերը վաճառեց նրա համար, որ ես ձեզ տալիս եմ հզոր հնարավորություն, երկուսը գցեք, պայթացրեք այդ գազամուղը և նավթամուղը, և մի երկուս էլ գցեք Բաքվի վրա, եթե Ստեփանակերտի վրա գցվում է, կոնկրետ գցեք Բաքվի հենց Ալիևի նստելատեղի վրա. Ահա թե ինչու է Պուտինը տվել այս հզոր զենքը Հայաստանին. Եթե ինչ-որ մեկը մի քայլ է կատարում, դուք հասկացեք պատճառն ինչն է. Սերժ Նարիմանովը նամյակով շեշտեց, ասեց, բացի Ռուսաստանից և Հայաստանից ոչ ոք չունի Իսկանդեր, միայն մենք ձեռք բերեցինք Իսկանդերը, և դուք չհասկացաք ինչու համար է Իսկանդերը, դրա համար այս թավշյա, կարելի ասել դուխով դեղերի ազդեցության տակ գտնվող այս շան ծնունդին, այս ոչիլին, այս ոչնչությունին, պետք է Հայաստանը մերժի, կամ Արցախը հզոր Հայաստանի հետ միասին, կամ թավիշը. Այսօր դրված է այդ հարցը, այս ժողովրդի առաջ, մենք կկործնենք ամեն ինչ, եթե դա չկատարենք. Եվ կարևոր եւս մեկ հարց. Աննա Հակոբյանին ընդգրկել Արցախի զինված ուժերի գլխավոր շտաբում. Հիմա կասեք, երկու ֆիլմ է խոսում են, որ դա դիվերսանտ է հենց իրեն վրա են դրված սարքերը, այո, հենց դրա համար, հենց դրա համար, գլխավոր շտաբում և նույնիսկ բոլոր պոստերում, և որ այդ ջհուդ պոռնիկը, Աննա Հակոբյան կոչվածը, կգա գաղտնալսելու կամ դիտարկելու, հակառակ պատկերը ցուցադրել։ Հակառակ պատկերը ցուցադրելուց հետո մի քանի օրից դուք կհամոզվեք, որ թուրքը պարտվել է, թուրքը պարտվել է։ Ես ամենայն պատասխանատվությամբ հայտարարում եմ, որ հենց դիվերսանտը այդտեղ, ամենագլխավոր դիվերսանտը այդ պոռնիկն է, Աննա Հակոբյան կոչվածը։ Եվ կարող եմ դա ապացուցել ցանկացած պահի, և ԱԱՑ-ն է վախենում, և բոլորն են վախենում, և Մոսոյին ասեմ, Մոսոն հենց տեղում պետք է դրա շլինքը կտրեր և շպրտեր այդ լեշը գլխավոր շտաբի դռնից դուրս, և կանչեր այդ լակոտ Նիկոլ կոչված այս թարախ լակոտին և ասեր, արի դու էլ նույն ճակատագիրն ես ունենալու ոչխար, իրականում 3000-ից ավելի զոհ ենք տվել և 12000-ից ավելի ծանր վիրավորներ, 15000 համարյա զոհ ունենք, և ոչխար դու այսօր մուտիլով կեքով ես զբաված, և Մոսո ես գործիցանում, վերջապես Հայազգը պետք է իր բրունցքի ուժը ցույցը, և նաև ԱԱՑ-ը վերջտուր միայն զբաղվել Նիկոլի համար ֆեյք մտնելով Facebook-ում և վախեցնել և շեղել հայերին, ինչ են անում այս պոռնիկները նստած, 3000-ից ավելի, ամեն մեկը 4-5, 3000-ից ավելի ֆեյքեր ունեն Facebook-ում տղաները, որոնք խակերներ են, լավ էլ բոլորը բացեցին, թե ով որի տակ, որ աննասունն է նստած, փորները հաստ, լակոտները 30-ից մինչև 55 տարեկան աննասունները նստած, մեկը Մամա Ռոզան, մյուսը, չգիտեմ, Նարինե Ավետիսյան, երրորդը, եսիմ Կիմա ինչ, կանած անուն ազգանուններով ելույթ են ունենում ԱԱՑ-ի այդ կարելի ասել տականքները, միևնույն ժամանակ փակելով և վախեցնելով հայերին, որպեսզի ճշմարիտ տեղեկություն չունենանք այս ամեն ինչի մասին, դրա համար մինչև իրական հարցին անցնելը նորից եմ կրկնում Արայիկ Հարությունյանին, Արցախի գլխավոր շտաբին և բոլորին պետք է հայտնել, որ Արցախից միայն մենք պետք է ստանանք, համայն հայերս պետք է ստանանք տեղեկատվություն և ճշգրիտ տեղեկատվություն, թե ինչ է կատարվում։ Եվ միևնույն ժամանակ այդ
մաղեր վաճառող այդ Բոշը, Աննա Հակոբյան կոչված այդ Պորնիկին, եթե թողնում եք Արցախ, ապա ամեն ինչ կեղծ տեղեկություն տվեք այդ Պորնիկին, այսքանը, եւ ասնենք ամենակարևոր հարցին։ Ամենակարևոր հարցը այստեղ սա է. Ինչու՞ չէ Հայաստանը կան բազմաթիվ փաստաթղթեր, այս փաստաթղթերը չեմ ներկայացնում, որպեսզի կարճ լինի ֆիլմը, դուք բոլորդ էլ գիտեք, կարող եք պատմաբաններին, կարող եք իրավաբաններին դիմել եւ կտեսնեք, որ կան փաստաթղթերը, որ Արցախը Քուր Արաքսյանով, Նախիջևանով եւ այլն, այդ բոլորը Հայաստան է։ Հիշեցնեմ իմ շատ շուտ ֆիլմերում 1-2 տարի առաջվա կարծեմ, Կորլևոնի ասածը. Մեզ պետք է 700,000 հայ, որպեսի մեզ համար աշխատեն, դրա համար ստեղծեց արհեստական մութ ու ցուրտ տարիները, ոչինչ ասեց արդյունաբերությունը, ծանր արդյունաբերությունը, որպեսի այսօր Հայաստանը դառնա միայն խիար աճեցնող և խիարներ պահող երկիր։ Ինչի համար? Իրեն թվում էր, որ 30 տարուց հետո էլ աշխարհակաղակական ամբողջ դրվածքը փոխվել է եւ այսօր հայի լինելու չլինելու հարցն է, ինքը հավերժ պետք է նստեր եւ լափեր դրանից հետո իր ջհուր լդակոտ Դավիթը։ Դա այդպես չէ։ Նույն քայլին դիմեցին նաեւ Ռոբերտ Ումուդովը եւ Սերժ Նարիմանովը։ Երկուսն էլ Ադրբեջանի ԿԳԲ-ի գերազանց սովորած ԿԳԲ-ի տականքներ, նրանք ԿԳԲ-ն ոչ թե ծառայում է Ռուսաստանին, ինչպես Թավիշն է այսօր ծառայում Սորոսի օգնությամբ ծառայում է Անգլիայի հրահանգները կատարելուն, այնպես էլ այս երեքը ԿԳԲ-ի այս լրտեսները, միևնույն ժամանակ Մասադի, միևնույն ժամանակ երկուսն էլ մասոններ, Քորը Շունը եւ այս տականք Լակոտը, անողնաշար Սուսլիկ, այս երկուսը ԿԳԲ-ի տականքներ, ԿԳԲ-ն Անգլիան ստեղծել է Ռուսաստանում նրա համար, որպեսզի ԿԳԲ-ի օգնությամբ հսկի այնտեղ ինչ է կատարվում եւ ԿԳԲ-ի օգնությամբ չթողնի զարգանալ Ռուսաստանը։ Նույնը Թավիշը չի թողնում զարգանա Հայաստանը եւ վերացնում։ Եվ այսօր հարցը որն է։ Լևոնն ասեց, մեզ պետք է 700,000 մարդ։ Դրա համար Լևոնը չեր թողնում Քուր Արաքսյան մեր ամբողջ տարածությունը վերցնել, կապիտուլյացիա ենթարկել Ադրբեջանին, պատճառ բռնելով աշխարհը, պատճառը նա է, որ նրան պետք էր ազատվել Արցախից և լափեր Հայաստանի եղածը։ Իսկ Արցախը, եթե մնում էր այդպես անորոշ վիճակում, միշտ պատերազմական իրավիճակներ Հայաստանի և Ադրբեջանի միջև պետք է լինեին, ավելի մեծ գումարներ չէր կարող այստեղ շորտել։ Դրա համար նա փորձում էր ամբողջ Արցախը տար, նույնիսկ Մեղրին էր հասնում Ադրբեջանին, փոխարինում էր։ Նույնը այստեղ ճիշտ է ծակումով արցախցի, բայց բնավորության փողասեր եւ եսասեր, այս երկու պորնիկները նույնպես նույն քայլին են գնացել, որպեսի Արցախը վերցնի Ադրբեջանը եւ իրենք Հայաստանը նստեն Լևոնի հետ միասին, ամեկ իրեն փայի չափով սկսեն լափել։ Վերջապես եկավ նաև Սորոսյան Թավիշը։ Սորոսյան Թավիշը իբր սրանց բռնում բաց էր թողնում Քոչայանի եւ այլ։ Ինչ է հիմնականում Սորոսյան Թավիշը կատարում։ Այսօր դրված է հայ ազգի լինել չլինելու հարցը զոհասեղանին։ Հարցի խորությունը ինչում է։ Ռուսաստանն ասում է, Հայաստանը մեր ռազմական գործընկերն է, պետք է նրան օգնել։ Միևնույն ժամանակ Ռուսաստանը հեռահար կրակում է, որ այդ գունավոր հեղափոխության տականքներին ռադար եք Հայաստանի տարածությունից, որպեսզի մենք այդ կատարենք։ Եվ երրորդ հեռահար Ռուսաստանի ասասները, որը համընկնում է նաև Իրանի
իսլամական հանրապետության շահերի հետ։ Դու ինքդ ոչ թե ճանաչիր Արցախի անկախությունը, այլ 7 շրջաններով եւ ավելի ընդունիր, որ դա Հայաստան է եւ վերջ։ Եթե Հայաստանը ընդունում է այս ամենը, ապա Ռուսաստանը պետք է տեր կանգնի Հայաստանին, թե Հայաստանը ունի 20 մետր սահման, թե ունի 50 մետր սահման, թե ունի 100,000 կիլոմետր սահման, դա այդտեղ նշված չէ։ Եվ դրա համար Ռուսաստանը տեր կկանգնի այս ամենին, և Ռուսաստանին նույնպես ձեռք է տալիս, որ վերջնական խաղաղություն լինի այստեղ, որովհետև ամերիկացիք թուրքերի միջոցով փորձում են Ռուսաստանին կտրել բաժանել մի քանի մասի։ Նույնը նաև Պարսի ծոցից, հայերեն ասած Պարս ծոցից, քանի որ դա մերն է եղել ժամանակին, Պարս ծոցից իրանցիներին ոչնչացնել։ Այս է ամբողջ խնդիրը, և Թավիշը դա երբեք չի կատարի, դրա համար Թավիշին պետք է դեննետել, կամ մենք պետք է դեննետենք Արցախը և հետագայում դառնանք գջու կորցնելով նաև սա։ Սելի 10 միլիոն և ավելի հայ ազգ, այսօր զոհասեղանին է դրված Հայաստանը, ես կարճ կոնկրետ առանց այլևալիության այսօր պատասխանում եմ ամենակարևոր հարցերից մի քանիսին։ Այսօր մենք ունենք երկու ճանապարհ, կամ Թավիշը պետք է մնա հայերը նորից վախով, օրական 50-ից 100 մարդ զոհվի, և այսօր զոհերի քանակը 3000-ից ավել է, որը կեղծում է Նիկոլը, ինչպես նշեցի նաև վիրավորները 12000-ից ավել, եթե դուք դիտեք իրենց տրված տվյալները, և այդ ամենը բազմապատկեք արդեն այս 33 օրով, ապա դու կստանաք նորից նույն թիվը, ինչ որ ես ասում։ Եվ այսօր մենք կորցնելով մեր հայրենակիցներին, հող և մարդ, դա նույնն է, մենք և հողն են կորցնում, և մեր հային են կորցնում, որը մենք իրավունք չունենք։ Այսինքն մենք կամ այս խեղկատակ ծաղրացույին իր ամբողջ ջհուդական Լյուդմիլա Տեր Պետրոսյանի աճեսած այդ լակոտ լուկոտով ազգային ժողովի և այլն նետում ենք աղբանոցը և նշանակում գլխավոր շտաբի հայ ամենահզոր գեներալին, Հայաստանի Տեր, և կատարում այս ամենը, կամ մենք գնում ենք ազգովի կործանման։ Եվ նորից եմ կրկնում, մենք այսօր պարտավոր ենք հարվածել նավթամուղին, որպիսի մենք մեր բարեկամներին, Իրանին և Ռուսաստանին ասենք, որ մենք էլ ձեզ ենք օգնում, անընդհատ հարվածելու ենք, ինչ էլ կատարվի, որպիսի նրանք էլ կանգնեն մեր թիկունքին, և նրանք էլ իրենց նավթը վաճառեն Ադրբեջանի նավթի փոխարեն։ Կա նաև այդ ճանապարհները, որ նրանք էլ վաճառում են իրենցը, և ավելի շատ կարող են վաճառել։ Մենք ոչնչացնում ենք մեր թշնամուն, դրանով օգնելով մեր երկու չասեմ բարեկամ նույն իրավիճակում գտնվող երկրների, որոնք էլ օգնում են մեզ։ Այս է հարցը, և դրա համար պետք է ճանաչել, Արցախը Հայաստանի մարզ է, այս ամենը միասին վերցրած, և նաև այդտեղ նշել, կազատագրենք նաև Քուր Արաքսյան մեր ամբողջ մասը և Նախիջևանը, և այդպիսով վերջ դնել հարցի լուծմանը, թե աշխարհը ինչ է մտածելու, ինչ է խոսելու, ինչ համաշխարհային փաստաթղթեր կան, Կոսովոյի վերաբերյալ ոչ մի համաշխարհային փաստաթուղթ էլ չկար, իսկ Անգլիայի դեմ նաև կխոսենք, կներկայացնենք ֆիլմեր, և Անգլիան ինքը կդիտի, թե ինքը ով է իրականում, նույն խուլիգան թուրք ազերին է, Անգլիան ավելի կարելի ասել մեկ աստիճան բարձր նրանցից, ուրիշ ոչինչ։ Սա է այսօր հարցերը, որը պետք է ամեն մի հարց այսօր նշված դիտարկենք և կատարենք։
սրանով կփրկենք մեր հայրենիքը։ Իսկ երեկվա համար շնորհակալություն, որ հասակ եւ Շուշին փրկվեց կործանումից եւ Ստեփանակերտը։ Նորից կրկնություն չլինի ավոյին Արցախում գտնվող թե նախագահ թե բոլորին, դուք պետք է աղերսանքով չխնդրեք։ Պետք է ասեք, հայ եղբայրներ, այսօր ծանր են մարտերը, հասեք օգնության, միայն այդպես, այսքանը։